Շնորհակալություն։ Փորձում եմ մի փոքր պարզաբանել իրավիճակը։ Եթե պետական իրավական հարցերով հանձնաժողովը կայացնի որոշում և առաջադրի 2 կամ 22 թեկնածու, մենք հայաստանյան խորհրդարանում ունենք գործող քաղաքական մեծամասնություն, որը վստահ եմ, եւ եկեք թոսչ փչենք իրականությունը հանրությանը ներկայացնենք, քվեարկելու է բացառապես իրենց կողմից ներկայացված թեկնածուի օգտին ու ոչինչ չի փոխվելու։ Ուստի ես կոչ եմ անում իմ ընդդիմադիր գործընկերներին պետական իրավական հարցերով հանձնաժողովում մոբիլիզացնել, այն խմբակցություններին, որոնք ունեն այդ հնարավորությունը, լրացուցիչ անդամներ ներկայացնել, կա այդպիսի հնարավորություն, և հանձնաժողովում փորձել ապահովել կոնսոլիդացիա, այնուհետև այդ կոնսոլիդացիան բերել այստեղ մեկ թեկնածու ենք ունենանք, թե մի քանի կա քաղաքական մենաշնոր ու քաղաքական մեծամասնություն։ Ուստի ես առաջարկում եմ նորից, ինչպես երեկ էի ասում ելույթում, մեկ տեղել ընդդիմադիր ուժերի ջանքերը հանձնաժողովի գործունեության շրջանակներում։ Շնորհակալ եմ։